Ճիշտ ասած, զգացողությունները նույնն են, ինչ պատերազմի օրերին զոհված մեր զինվոր եղբայրների աճունների առջև կանգնելուց։ Ես անձնապես չեմ կարող հիշել, եթե ես վերջին դեպքերը նկատի չունենամ, թե որպես հոգևորական եւ որպես մարդ երբեմն լաց եղել։ Բայց այդ օրերին այս մեր զինվոր երեխեքի եղբայրների աճունների առջև նաեւ մենք հոգևորականներս չկարողացանք զսպել մեր արցունքները։ Խեղրեցին այդքան ճակատագրեր, այդքան ընտանիքներ վշտի և ցավի առջև կանգնեցին, այդքան ցավ ու տարապանք մտավ ոչ միայն իրենց ընտանիքներում, այլ նաև մեր ժողովրդի կյանքում, մեր հասարակության մեջ։ Գիտեք, եթե այդ ցավի հետ մեկտեղ նաև մենք որպես քրիստոնյաներ հավատում ենք, որ մեր կյանքը ունի սկիզբ, բայց չունի ավարտ։ Եթե մենք մեր կյանքը փորձենք նմանեցնել որևէ մի իրողության, որևէ մի բանի, այն նման է նաև ճանապարհորդության, որ մենք կատարում ենք ամա և թե ակամա, ուզելով և թե չուզելով։ Եվ տրամաբանական եզրանգում են ամենի ինչ ունի սկիզբ, ունի նաև ավարտ։ Թեկուզ եւ մենք առաջագործության ամենակարևոր արժեքն ենք մեր կյանքներ, ունի սկիզբ և ունի ավարտ, ինչքան էլ մենք չհամաձայնվենք դրա հետ։ Բայց մենք քրիստոնյաներս հավատում ենք, որ մեր կյանքը ունի սկիզբ, բայց չունի ավարտ, ունի ևս մեկ սկիզբ, որ Քրիստոսի երկրորդ գալուստն է։ Բայց ոչ բոլորը իրավունք ունեն հույս ունենալու այդ երկնքի արքայության արժանանալու, երկրորդ գալստից հետո հավիտենական կյանքին արժանանալու։ Ավետարանն ասում է, որ բոլորներ պիտի հարություն առնեն, նրանք ովքեր բարիք են գործել, պիտի արժանանան հավիտենական դրախտի, նրանք ովքեր չարիք են գործել, պիտի արժանանան հավիտենական դժոխքի։ Մեր մեծերից մեկը ասում է, որ մեր կյանքը նման է մի ակնթարթի, նայում ենք Արարատին, թողնում ենք, գնում ենք այս աշխարից։ Իրականության մեջ, այս հարագնա ժամանակի մեջ մեր կյանքը մի ակնթարթի է նման, բայց այդ ակնթարթից կախված է շատ բան։ Այդ ակնթարթը մարդիկ կարող են դարձնել այնպես ապրել, որ բեռ դառնան այս աշխարհում, իսկ մարդիկ կան այդ ակնթարթը կարող են դարձնել հավիտենություն։ Մենք երկու իրողությունների առջև միշտ կանգնում ենք։ Մեր կյանքում կան մարդիկ, ովքեր ապրում են և հնարավոր է շատ ապրեն, բայց իրենց կյանքը ընդամենը ուրիշի բաժին թթվածինը շնչելով պայմանավորված լինի։ Այդ մարդկանց կյանքը ցավ, վիշտ, տառապանք, չգիտեմ, անհաջողություն բերի ուրիշների կյանքում։ Իսկ կան մարդիկ, ովքեր ապրում են և շատ հնարավոր է քիչ ապրեն, բայց իրենց կյանքի իմաստ ունենա, արժեք ունենա, նպատակ ունենա, ոտնահետ կլինի։ Ուրեմն մեր զինվոր եղբայր երեխեքը իրենք ապրեցին քիչ, նոր իրենք կյանքի այսպես լուսաբացի առջև էին, բայց իրենք այդ մի ակնթարթը դարձեցին հավերժություն։ Մենք գիտենք, որ երբ որ մարդը իր նյութական շահի համար է կամ իր կյանքի համար է կռիվ տալիս, երբ որ եղավ վտանգ, թողնի փախնի։ Այն ծնողը, որը երեխան ջրի ալիքների մեջ է կամ կրակի շիթերի մեջ է, այդ ծնողը երբևէ մտածում է, որ ինքը իր երեխային փրկելու համար, ինքը կփրկվի թե ոչ, կպատրաստ է իր կյանքը տալ, զոհաբերել իր կյանքը միայն թե իր երեխային փրկի։ Նույնը Քրիստոս արեց, այդ Քրիստոսի կյանքի, Քրիստոսի նահատակության օրինակով է։ Հենց մեր զինվոր եղբայրները հենց այդ օրինակով իրենց նահատակվեցին, հենց այդ օրինակով իրենք սխրան գործեցին։ Քիչ առաջ ես զրուցում էի այդ զորամասի հրամ կազմի հետ, իրենք վկայում են, որ ինչ համոզում ունեցող, ինչ այդպես ներքին համոզում, աշխարհ հայաց, ինչ միջավայր ունեցող տղաներ էին, և նույնիսկ հենց ադրբեջանցիների վկայությամբ այդ տղաները իրենց հայրենյաց պաշտպանության գործի մեջ
լուրջ հերոսություններ են գործել։ Եվ այս տղաների հոգիները երկնքում են։ Դեք երկնքում են եւ խաղաղության մեջ են։ Իրենք Աստուծո մոտ են։ Իրենք ներկա են մեր երկրում։ Իրենք միշտ են ներկա լինելու մեր երկրում։ Նույն իրենց աճունները այսօր հողի մեջ դրված ավելի մեծ ուժ են տալու այս հողին, քան շատ ողջ մարդկանց այս հողի վրա կանգնած լինելու հանգամանքը։ Եթե յուրաքանչյուր մեկս մեր համոզումը արտահայտենք, ցուցաբերենք մեր ծառայության, մեր գործի, մեր աշխատանքի մեջ, մեր երկիրը շատ ավելի շատ եւ շատ ավելի արժանի իր դիրքերում կլինի։ Տարի եւ 3 ամիս հետո այդ նույն ցավն եմ ապրում։ Այդ նույն ցավի հետ մեկտեղ նաեւ նույն մխիթարությունն եմ զգում, որ իրենք երկնքում Աստուծո մոտ են։ Իրենք երկրորդ գալստյան ժամանակ անժխտելի կերպով իրենք արժանանալու են հավիտենական կյանքին։ Եվ խորը ցավակցում եմ իրենց ծնողներին, ողջագրվում եմ իրենց։ Իրենք իրապես շատ ծաներ վշտի առջև են կանգնած եւ իրենց Սուրբ Հոգու մխիթարությունն են բերում, ողջագրվում եմ իրենց, իրենց համբերությունն եմ մաղթում, թող Աստված ամբողջական մխիթարություն իջեցնի իրենց կյանքում եւ մեր ժողովրդի կյանքում։ Եվ մենք էլ կարողանանք արժանին մատուցել իրենց, մեր հայրենիքին եւ մեր եկեղեցուն։ Աստված զորավի մեզ, մեր երկրի շենացման, զորացման ճանապարհին մենք կարողանանք իրենց բացակայությունը ներկայություն դարձնենք, եւ նրանց հոգիներին ես խնդրում եմ, որ բարեխոս լինեն մեր երկրին։ Այսօր մեր երկիրը ոչ միայն ողջերի մեջ, այլ նաեւ հանգուցյալների մեջ, իրեն արժանի, իրեն սիրող եւ իրեն հավատարի մարդկանց կարիք ունի։ Աստված թող լուսավորի նրանց հոգիները։